the sustainable social, economic and institutional development of the Zurich region. Sunihima Zikayun, Sozata Desalganzaga, Nungiev, Institutional Parutunelizargazun. In line with the development priorities of the regional and of the local. Vorba mamunce de la gani o mazaini și amunțumării, dar de planul vază la cea mai amunțumărie. And we discussed in several sessions together with the governor what is needed for Zurich, and I must make him a compliment. He was very clever how to bring together the donors and the partners from the European Union. This is mainly possible. Când am unelii și așa, Ia mai îndepărtat cu nerea mazii, e pe piepile inima guvern, aici, practic, mătăți mâna mari, părerea mea așa de-a văzut nerecuta. Te începeți domnul ca mai încă, e ghema a mai văzut nerin, ca mai întâi, sunichi, paritnerii babărăra, mulțeam, geamchirii șurci. The charm of this initiative is that it brings together lawns and grants and technical assistance and brings in the experience of the different member states. Pooling resources and creating synergy is a great success.
Europe Initiative. Կարծում եմ ավելի հայտ է, որ հնարավորությունների արդարության համար Եվրոպայի ես ներկաների ապահովումը թիմ Եվրոպա նախադարության հաջողության գրավականն է։ I'm convinced as we progress with the implementation, we expect the other member states to join in a coordinated manner and really to address all the pending issues of the region of Syria. Ես համոզված եմ, որ ընթացքում, ընթացքում այլ անհամապատասխանությունները նույնպես ցանկություն կհայտնեն մեզ միանալու և նույնպես իրենց աջակցությունը դրամատրելու և բաց հատվածներում լցնելու անհրաժեշտ աջակցություն։ The European Union was very fast to react to the demand of the Armenian government to deploy first a short-term mission, and since the 20th of February we have the EU mission in Armenia acting and patrolling every day in this country and also in Zurich. Եվ քանի որ այստեղ նաև շատ գործընկերներ են ներկա, ես ուզում եմ առիթ օգտագործելով եւս մեկ անգամ հնդկել, որ եվրոպական միությունը բավականին արագ արձագանքի Հայաստանի կառավարության ընդրանքի և մեր բավական արագ ձևաչափով կարողացան տեղակայել այստեղ նա առաքելություն եվրոպական միության առաքելություն կարողության առաքելություն կարճաժամկետ, որից հետո արդեն երկարաժամկետ փետրվարի 20-ից մեծած այստեղ արդեն գործում է եվրոպական Հայաստանում ԵՄԱ առաքելությունը, որը ամենօրյա ռեժիմով իրականացնում է բարեկություն և օգնում է Հայաստանի կառավարությանը իր գործունեությունները։ Կարող ենք ասել վստահաբար, որ Հայաստանում ԵՄԱ առաքելությունը քաղաքացիական առաքելությունը նույնպես ԵՄԱ եվրոպական եվրոպայական նախաձեռնության մասը։ And I'm very happy that some of the colleagues from the mission are here and celebrate with us today. Ես շատ ուրախ եմ, որ առաքելության մեր գործընկերները մեզ են միացել այսօր երեկոյան մեզ հետ ունենալու նաև Եվրոպայի օդանավակայանությունների Սյունիքի մասում։ So with this, I'm looking forward to the celebration today and tomorrow in Bourges to underline the good cooperation the European Union has with the regions.